Երևանի քաղաքապետարանը արդեն մի քանի տարի շարունակ ավանդական ծրագիր իրականացնում, որի շրջանակներում ձեռք է բերում Երևանի համայնքի ներքո գործող արվեստի դպրոցների համար նոր երաժշտական գործիքներ։ Այս տարի մենք ծրագիրը իրականացրել ենք 53 միլիոն դրամի շրջանակներում, ձեռք ենք բերել 12 անուն, 71 երաժշտական գործիք, որոնք արդեն մենք բաժանենք մեր 24 երաժշտական դպրոցների միջև։ Արձագանքները դեռ հետո կերևան, երբ որ այդ երաժիշտները կկայանան իբրև երաժիշտներ եւ անգամ կկարոտեն այն գործիքները, որոնցով սովորել են, որոնցով վարպետացել են եւ դարձել են մասնագետներ։ Սա նաև սոցիալական խնդիր է լուծում ծնողների համար, որովհետև նման կարգի թանկարժեք գործիքներ իրականում շատ դժվար է ձեռք բերելը եւ քաղաքը եւ համայնքը իր մասնակցությունն է ունենում երեխաների կրթության, ապագա երաժիշտ դառնալու գործընթացներում։ Երաժշտական դպրոցների մասով մենք այս տարի հաջողությամբ իրականացրեցինք նաև աշխատավարձերի բարձրացումը եւ քիչ առաջ տնօրենների հետ շփվելիս տեսա, որ շատ դրական արձագանք ունենք, ինչը իհարկե ուրախացնում է եւ իհարկե կնպաստի նաև կրթության որակի բարձրացմանը։